Օպերատորները մոտենան։ Թող Խուդաթյանն ու մարզպետն է մոտենա։ Մի հատ այսպես, այստեղ։ Այստեղ։ Սպասի, մի հատ լավ կետ գտնենք, որ ասելիքս կարողանամ ասել։ Ուր են Արմանենք, ուր են բա։ Նախ մինչև գան, ես բան տպավորություններս եմ ուզում կիսեմ։ Այդ Արագյուղից մինչև Քարաշամբ այդ ճանապարհը շատ լավ է ստացվել, ես չէի տեսել այդ ճանապարհը։ Ու Քարաշամբից մինչև Արզական էլ, էլի վատ չէր, բայց արդեն ճանապարհի վրա Դա բավականին հին է ճանապարհը։ Ինչքան է հին։ Երևի 5-6 տարի։ Հա։ Բայց այդ Քարաշամբի բանից, Արագյուղից Քարաշամբը 5-6 տարի, այսինքն էլի մեր ժամանակ է կառուցվել, բայց փողոցում կտրվածքներ կան, բայց ինչն էր կարևոր, հիմա այսինքն գնալու է բուժականին էլ կպնելու է այդ հատվածը, բայց արդեն ես տեսա անզեն աչքով նկատելի էր, որտեղ զբոսաշրջային բան է ձևավորվում, ներդրումներ, արդեն քանի տեղ տեսա շինարարություններ եւ զբոսաշրջային տրամաբանություն է զարգանում, եւ էլի ուզում եմ մեր այն հայրենակիցներին, ովքեր այս հատվածում չեն եղել, Բուժական, Արագյուղ, Քարաշամբ, Արզական, Բջնի, իհարկե այստեղի բուժական զբոսաշրջային կլաստերի թագն ու պսակը միանշանակ Բջնիի ամրոցն է։ Հիմա քանի որ մենք այն օրը կուսակցական ֆորմատով եկել էինք եւ մեր տեսախցիկը ցույց չի տալի, ես խնդրում եմ տեսախցիկը այս հատուկ բան կանեք, էլի մի հատ ամրոցի պարիսպները, ստեղից, ստեղից մի հատ ցույց տու։ Մենք ինչ արինք, հիշում եք, սիրելի հայրենակիցներ, եթե հիշում եք, մենք կառավարությունը այս թեմային անդրադարձավ, ամբողջությամբ այս պարիսպները փակ էին, ծառերով փակ էին եւ մենք գերակա շահ ճանաչեցինք եւ այլն, որպեսզի պարիսպները, դու պարիսպը նկարի, պարիսպները ճանաչենք, գերակա շահ ճանաչեցինք եւ պարիսպները բացեցինք եւ նաեւ ես ցավոք չեմ տեսել, նաեւ լուսավորություն կա եւ երեկոյան ժամերին շատ շատ լավ ուժեղ տպավորություն է գործում։ Ու Բջնի ամրոցի պարիսպներեն քիչ պահպանված պարիսպներից են Հայաստանի, ու իհարկե մեր պատմության, Բջնին մեր պատմության շատ առանցքային բնակավայրերից, կենտրոններից մեկն է, եւ նրանք, ովքեր չեն եղել Բջնի ամրոցում, խորհուրդ եմ տալիս, որ անպայման լինեն։ Բայց շատ կարեւոր է, Արագյուղից ճանապարհը կառուցված է։ Մենք նախորդ շրջանում նաեւ Հրազդանից Բջնի ճանապարհն են կառուցել, որ էլ տասնյակ տարիներում ավերակ վիճակում ա եղել, եւ ստեղ հիմա զբոսաշրջային նոր կլաստեր ա ձևավորվել։ Այսօրվա մեր գալու ֆորմալ առիթը հետեւյալն ա, որ մենք այս ծրագրի շրջանակում նաեւ դեպի ամրոց գնացող ճանապարհն ենք վերականգնել եւ մենք պիտի հիմի գնանք եւ ամրոցի ճանապարհը տեսնենք։ Ստեղից ինչքան է, կարող ենք ոտքով քայլելով գնանք, թե մեքենայով գնանք։ Մեքենայով գնանք։ Գնանք հիմա, հիմա հիմնական նպատակն էր, որ տեսախցիկով մի հատ այդ կտորը մենակ որ երևա բանը, ամրոցը եւ ճանապարհն էլ, ենթադրում եմ վերևից էլ ինչ որ բան կլինի, մի հատ ամրոցին նվիրված մի հատ փուճուր կարճ տեսանյութ սարքենք, որովհետեւ նորմալ ցույց չենք տվել։ Բջնին ենք գովազդում, ինչ անենք։ Գովալվա, բա ինչ արկեք։ Լավ, եղբայր, լավ։